Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Օրակարգի հաստատման ելույթի ժամանակ անպայման մանրամասն մի շարք բաներ, այս պահին քվեարկության դրվող հարցի վերաբերյալ ասեմ, որ Հայաստան խմբակցությունը լիակատար աջակցում է հայտարարության այս նախագծին, ավելին, ինչպես քննարկման ժամանակ ենք ասել, նրանում արտացոլված հաստատումները ոչ միայն բավարար, անհրաժեշտ, այլ նույնիսկ մի բան էլ պակաս է ներկայացված, եւ այս ընթացքում անդադ հիմնավորվում է դրանում արտացոլված բոլոր հիմնավորումները այս կառավարությանը տուն ուղարկելու ուղղությամբ։ Հետևաբար Հայաստան խմբակցությունը կողմ է քվեարկում հայտարարության նախագծի օրակարգում ընդգրկելուն։ Վարման կարգով Հայկ Կոնջորյան։ Հարգելի գործընկերներ, Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը դեմ է քվեարկելու ի սկզբանե մեռելածին այս նախագծին եւ իմփիչմենթի բոլոր հնարավոր մեռելածին նախագծերին, որոնք կարող են հայտնվել Ազգային ժողովի օրակարգում տարատեսակ դրսևորումներով, հայտարարության տեքստով կամ որևէ այլ աճպարարության միջոցով։ Դեմ ենք քվեարկել։ Շնորհակալություն։ Այժմ քվեարկ Հովիկ Աղազարյան։ Շնորհակալություն։ Այո, մենք պարոն Մամիջյանի հետ հանդիպել ենք, քննարկել ենք այս հարցը եւ պարոն Ասլանյանի անունից նաեւ ես ասել եմ, որ մենք խոչընդոտ չենք հանդիսանա, մենք չենք տորպեդահարի, բայց ասենք այդ հարցի քննարկմանը եւ ընդհանրապես զարգացումներին, բայց մենք շատ հարցեր ունենք քննարկելու դեռ, որոշակի ճանապարհ ունենք անցնելու, մեր համար կան որոշ բաներ պարզաբանելու համար եւ հետեւաբար մենք ձեռնպահ կքվեարկենք այս պահին։ Քվեարկության է դրվում ազգային ճգնաժամի եւ կառավարման ձախողման, հարգելի գործընկերներ, դրություն, անցնում ենք կարևոր քվեարկության, կարևոր հարցի, լուրջ հարցի։ Քվեարկության է դրվում ազգային ճգնաժամի եւ կառավարման ձախողման մասին հայտարարության նախագիծը 8-րդ գումարման 10-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 24, դեմ 48, ձեռնպահ 2, որոշումը չի ընդունվել, վարման կարգով Հայկ Մամիջանյան։ Հայկ Մամիջանյանի խոսափող միացրեց։ Նախ հիշեմ օրենսդրական նախաձեռնություն առաջարկեմ խոսնակի եւ փոխխոսնակի պաշտոնները վերանվանել մեկնաբանի եւ փոխմեկնաբանի, ոնց որ ավելի շատ էությանը կսազի։ Իսկ մեր քաղաքական հանդիպումների համար մի անհանգստացեք, պարոն Ռուբինյան, ձեր հերթն էլ կգա հանդիպելու, ձեզ հանդիպելու։ Շնորհակալ եմ, պարոն Մամիջանյան, պաշտոնների վերանվանման վերաբերյալ առաջարկը չի ընդունվում, ձեզ հետ սիրով կհանդիպեմ Հանրապետական կուսակցության ինքնալուծարման օրակարգի շուրջ։